Հայտնի երկիչ Հարութ Փամոկջան շատ կար ժամանակ առաջ ելույթ ուներ Լոս Անջելեսի մեջ, ուր զարմանքով տեսավ, թե խումբը մարդիկ ջերմակ շաբիկներ հագած բատնեշմերին իր և հանդիսատեսի միջև ճաշարանի մեջ, կամ ասենք կետրոնի մեջ էր այս ելույթը, և ինքը ամիջական քանի մետր հեռու էր սեղաններու վրա նստած ժողովուրդին, և հանգած տեսա, որ խումբը մարդիկ ջերմակ շապիկներ հագած և վրան Նիկոլ Փաշինյանին թիմաստվերը, նգարը ելան, և այդ պատնեշերին և ցերկերին վեր ձապերով, նույն այդ ձապերը, որ Հանրապետության հրապարակի մեջ ժողովուրդը գներ, այդպիսի ձապերով խանգարել ուզեցին Հարութ Փամոկջանին ելույթը, և հասան իրենց նպատակին, այսինքն ելույթը այդ րոպեին խափանվեցավ, անգևեր չեմ գիտեր, եթե շարունակվեցավ, որովհետև դեսանկի մեջ հայտնի չէ, հավանաբար շարունակվեցավ, բայց այդ մարդիկը իրենց քանքադը արդարացին և ուզեցին այդ ձևով Հարութին հասկացնել, թե իրենք չեն սիրել Հարութին, որովհետև ինչու ադե արծը, որովհետև 2017-ին, այսին մեկ տարի, երբ Հարութը հրավիրված էր Հայաստան մեծ համերգիմը, հոն հայրենասիրական երգեր երկած ադեն, բահմը գա, երբ վարգիշն է և կալ է ժողովրդի մեջ, մեկ գոմը գնգատ է, որ պատասխանատուներ շարված են, որոնց գարկին Հայաստանի այդ ժամանակվան նախագահը Սերժ Սարգսյան։ Այնպես մգլա, երբ Հարութը գանցնի անոնց թիմացեն, միկրոֆոնը ցերկը երկած ադեն, խոնարհի Սերժին թիմաց, բայց վիդեոյի մեջ այդ խոնարհումը ըստ երևույթին չափեն ավելի էր, այսինքն սովորական, այսինքն թեմքի կամ վիզի շարժումը չէր, այլ լրիվ մինչև մեջք, այսինքն անասիճան, որ վերը, վերի մասը հարտացած գլա, իր գրնագին հարթությունը երևցած գլա, վիդյոն եթե նայիք գտեսնեք այդպես է, լավ, այդ ռոբեն եղավ, մարդը իր խանտավարության մեջ, իր մարմինը այդպես հագաստեց, 50 տարվա իր գործունեությունը, ամբողջ գործունեությունը այդ մեկ ռոբեին, որ ընդամենը քանի մը եկվարյան է, ադոր հետ կարելի է հավասարեցնել, ադի ցույց կտա իր նկարակիր, ադի ցույց կտա իր, նախ ինքը քաղաքական թեմ չէ, ինքը երկիչ է, արտիստ կսեն Հայաստանի մեջ, այսինքն անգլերենով entertainer է, այսինքն մարդոց ուրախացնե, մարդոց երկ կմատուցե, մարդոց ուրախություններուն և ձանազան արիտներուն գերք է, և կե արվեստական ծրագիր կներկայացնե, քաղաքական գործունեություն չունի, չէ ունեցած, և ընդհանրապես երկիչները չեն գնար ունենալ, որովհետև չեն գնար գոմը լալ, եթե գոմը լան, արդեն իրենց հաջախորդներուն գեսը գործեցնեն, մանավանդ Հարութի նման երկիչը, որ այսին գարիկը չունի, ճանցված, հայտնի և հովանավորի ալբետ չունի, այսին կայացած անցմն է, հետե ապար ինչ է այս կանքադողներուն, այս խապանարար անցերուն դեսագետը, այսին գուզեն տաստալ Հարութին, լավ, եթե անանք պիտի վարվինք, շատ ավելի ծայդուն երևույթներ բադահեր են աշխարով մեկ, ուր հայտնի մարդիկ, ղեկավարներ, քաղուտը ներկայացնող մարդիկ, ուսակցական, ոչ ուսակցական մարդիկ, դարիներ շարունակ կացեր են և Սերժ Սարգսյանին հետ թե հանդիպեր են, թե նկարվեր են, թե ընտրիկրեր են, թուրս ելեր են, և եթե երտակ այդ բոլոր դուներում մեջ, մի տեսնեք իրենց նկարները թրված են, բադերում վրա գաղված են, սեղաններում վրա թրված են, և Facebook-ի վրայալ ադենին դարազած են, և հիմա այլ հավանապար դագավին չեն վերսուսաց, բոլորը անունք, որ կացեր են և թիրկ ունին, և ուզեր են շվվին, և իրենց նպատակ եղեր է այդ նգարը ծեկցկել, ստացեր են այդ նգարը, աշխատանք դարեր են այդ նգարը ստանալու համար,
բայց հարուտ կարած ադեն խոնարհեր է, լավ, ինքը ճիշտ է, սխալ է, բեջեր խոնարհեր, մանավատ բեջեր այդքան գրնագը հարդ մագարտակի հասնելու չապ բեջեր խոնարհեր, հիմա ինքը գրնա, իրականության մեջ պետք էր, եվ որ գտեսնե թե ժամանակները փոխված են, եւ այս մեկը պետք էր իրեն նշեր, ոչ թե հիմա այդ ժամանակ, եւ որ ասի մեկ դարա չէր, մեկը պետք էր իրեն նշեր, իր անստակազմեն, որ ասի գալ ճիշտ չէ, լավ չէ, եւ ինքը պետք էր արիթը գտներ անուղագիորեն սեր այդ ժամանակ, եւ հիմա գրնար ուղագիորեն սեր, գրնար ներողություն խնդրել, այսինքն գրնար փածադրել, կամ նվազագույնը գրնար ասել, որ այդ բանը իրեն համար ճիշտ չէ եւ ինքը համաձայն չի արել, ասի մեկ, բայց ասի մեկ գոմց կաս, նույնիսկ եթե ընդդատենք, որ ինքը այդ քայլին դիմած չէ, նորեն այդ մարդոց ծասումը, ընդվզումը դեղին չէ, մանավանդ երբ որ նկատի ունենանք, թե Նիկոլ Փաշինյանին մեջտեղ բերած փոփոխությունները, հեղափոխությունը, ինչպես որ հայտարարված է, սիրո հանդուրժողության հեղափոխություն է, այս մարդիկը չեն գրծած մեկ խոնարհում հանդուրժել, ջերմակ շապիկներ հակերեք, որ ցույց կտա թե դուք հասկացել եք, թե ինչի հեղափոխություն է, բայց ինչու համար ադոր հակարակը գործեք, ինքը Նիկոլ Փաշինյանը, որուն անունով եկել հրաբարակ ելել են այդ երիտասարդները, այդ մարդիկը անոր անունով գրաված են այդ փեմը, որ Հարութ Պամուկյանը երկեր, Նիկոլ Փաշինյանը ընդունեց նախկին փող ոստիկանապետը Օսիպյանը եւ զինք ոստիկանապետ նշանակեց, նույն այն մարդը, որ իրեն հալածեր է, նույն այն մարդը, որ բոլոր ցույցերին ներկա եղել է եւ իրեն սաստեր է, իրեն հրամայեր է, որ քաշվի հրամարակել, հրամայեր է, որ ազատ ցկե հրամարակը, դուն էր դա, հրամայեր է, որ փողոցը հանցնե ոստիկանության, նույն այդ Նիկոլին անունով մեջտեղ եկած մարդիկ է, կոնե այս օրինակը տեսնեն, մարդը Նիկոլը ներեր է փող ոստիկանապետին, ոչ թե որովհետև ներեր է, այլ քերատասեր է ասկային շահը, իր թադումով ինքը քերատասեր է ասկային շահը, անցնական են, չէ ուզած վրեժխնդիր լալու համար պարզապես գործընցնել ոյով է մեկ անց, այս պարակային Օսիպյանը, եթե ինքը անոր մեջ արժեք մը գտեսնեն, լավ դու գալ Հարութ Պամուկյանի մեջ, չեք տեսներ արժեք մը, լավ, ինչու պիտի գործընցնեք զինք, ձեր անցնական զինք նկատառումներով, պարզապես քոացնելու համար ձեր անցնական, ասենք, հաշվի հարթանը, որ գուզեք տեսնել անցին հետ, նախ եւ առաջ արժեք մը դուք պիտի չի որոշեք, Նիկոլ Փաշինյանը առնենք, Նիկոլ Փաշինյանի մասին հակառակորդները ամեն տեսակի բան ասին, ոչ թե միայն հիմա, 20 տարի է գսեն, 20 տարի է դարբեր բաներ գսվի իր մասին, ի՞նչ է, զրմարդություններ, բանսարգություններ, մեղադրանքներ, ձանր եւ ավելի ձանր, բայց ադի արգեք չի գավ, որ ժողովուրդը տեսնե իր արժեքը, որքան որ գուզեն թողոսեն, մինացել է դիմ բադայի, որքան որ ասեք Հարութի մասին, բիլի իր արժեքը բարդատրե ինձ, գալի չէ պից մը գտնել և այդ պիցին վրա լման դեսություն մը գազնել, մանավարդ երբ որ գխոսիք դուք նոր հրճակված հեղափոխության անունով, երբ որ գործեք նոր հրավարագի վրա դեղ գրաված ղեկավարի անունով, նոր էջ բացված է, ոչ թե միան Երևանի մեջ, Լոս Անջելեսի մեջ, Բերուտի մեջ, շատ մայլ դեղեր, եթե չեք սկացած, սկացեք, սկացեք եւ դուք ձեզի մի խայտարագիր։